Սիրելի հայրենակիցներ, բարի երեկո, ողջունում եմ բոլորիդ։ Այսօր մենք իրականացրինք մեր բազմամարդ երգը դեպի Ծիծեռնակաբերդ, և ես ուզում եմ հիմա խոսել վաղվա մեր գործողությունների մասին։ Դուք գիտեք, որ պլանավորված է, որ վաղը ժամ 11:00-ին պետք է շարունակվեն մեր բանակցությունները հանրապետականի հետ, և ես այսօր վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Կարիմ Կարապետյանին, ազգային ժողովի նախագահ Հարա Բաբլոյանին և ՀԿ խմբակցության ղեկավար Վարան Բաղդասարյանին առաջարկել եմ, որ այդ բանակցությունները շարունակվեն վաղը 3 գումարած 3 ֆորմատով, և ՀԿ-ից հենց նշված 3 ներկայացուցիչները մասնակցեն քննարկումներին։ Ինչու է սա կարևոր, և հաջորդ պայմանը, որպեսզի մեր ամբողջ խոսակցությունը, ինչպես և Սերժ Սարգսյանի հանդիպման պարագայում տեղի ունենա լրագրողների ներկայությամբ, որպեսզի հանրությունը տեղյակ լինի, թե մենք ինչի մասին ենք խոսում։ Եվ այս պայդրությամբ ես պատասխան չեմ ստացել դեռ, դրական պատասխան, ոչ բացասական, ոչ դրական պատասխան, և ես ուզում եմ էլի ընդգծել, ինչպես Սերժ Սարգսյանի հետ բանակցային պրոցեսը, մեր պնդմամբ այս փուլի բանակցային պրոցեսը նույնպես կարող է վերաբերվել միայն մեր առաջադրած 4 կետերին, որոնցից մեկը արդեն իրագործվել է։ Ես ուզում եմ հիշեցնել այդ 4 կետերը։ Կետ առաջին՝ Սերժ Սարգսյանի հրաժարական, դա արդեն իրագործված է։ Կետ երկրորդ՝ ժողովրդի թեկնածուի նշանակում Հայաստանի վարչապետի պաշտոնում։ Կետ երրորդ՝ ժամանակավոր կառավարության ձևավորում։ Կետ հինգերորդ՝ Կետ չորրորդ՝ արտահերթ խորհրդանական ընտրությունների անցկացում, հնարավորինս կարճ ժամկետի ընթացքում ընտրական օրենսգրքի և կուսակցությունների մասին օրենքի շատ կարևոր բովանդակային բարեփոխումներից հետո, ինչի արդյունքում կերաշխավորվի ուրեմն ազատ, արդար և թափանցիկ ընտրությունների անցկացում։ Իրադարձությունները, սակայն, մեզ ստիպում են մտածել, և այս լռությունը ՀԿ-ի մեզ ստիպում է մտածել, որ հանրապետական կուսակցությունում մտածում են, որ Սերժ Սարգսյանի հրաժարականը օգտագործեն հանրապետականի իշխանությունը պահպանելու համար։ Բայց մենք հենց առաջին օրվանից ասել ենք, որ խնդիրը ոչ միայն Սերժ Սարգսյանի անձի մեջ է, այլ համակարգի մեջ, և բնականաբար մենք որևէ կերպ չենք կարող համաձայնվել, որ Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո վարչապետ նշանակվի հանրապետական կուսակցության որևէ ներկայացուցիչ, և այս կոռումպացված համակարգը նույն կերպ շարունակի գոյություն ունենա։ Եվ հիմա բոլոր հիմքերը կան ենթադրելու, որ ՀԿ-ն փորձում է Սերժ Սարգսյանից հետո, Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո ժողովրդի շրջանում ծագած ցնծության ալիքը օգտագործել սեփական իշխանությունը պահպանելու համար։ Սա իրավիճակի, կարծում եմ, շատ սխալ բնատական է, և մենք հստակ արձանագրել ենք, որ ՀՀԿ-ն չի կարող շարունակել մնալ իշխանության, որտեղ ժողովրդը հաղթել է, և ժողովրդի հաղթանակը պետք է հանգի իր տրամաբանական ավարտին։ Ամեն դեպքում, եթե հանրապետականները Կարեն Կարապետյանը, Հարա Բաբլոյանը և Վարան Բաղդասարյանը պատրաստ են մեզ հետ քննարկել մեր ուրակարգը, այսինքն իշխանության խաղաղ և անցնցում փոխանցման հարցը, նրանք գիտեն իմ հեռախոսի համարները, կոնտակտները, և կարող են ինձ զանգահարել, և մենք վաղ այդ հանդիպմանը կգնանք այս ամեն ինչը, պատմությունը, մեր հեղափոխությունը տրամաբանական ավարտին հասցնելու համար։ Բայց քանի որ հիմքեր կան ենթադրելու, որ այդպես տեղի չի ունենալու, մենք ձեզ կոչ ենք անում վաղվանից վերսկսել քաղաքացիական անհանձնանձության բոլոր գործողությունները, և ժամը 11:00-ից հավաքվել Հանրապետության հրապարակում, և իրավիճակը քննարկելու, և մեր հետագա անելիքները որոշելու։ Ամեն դեպքում կարծում եմ, որ մեր շարժման որևէ մասնակից որևէ կերպ չի համաձայնվի, որ մենք մեր սկսած գործը կիսատ թողնենք, և
իհարկե չի կարող այնպես պատահել, որ մենք Սերժ Սարգսյանի հրաժարականին հասնելով ուղղակի հետևենք, թե ինչպես է հանրապետականը սեփական լիդերին զոհաբերելով փորձում իշխանությունը պահպանել։ Այդպես չի լինելու, այդպես չի կարող լինել։ Եվ ես բոլոր մեր հայրենակիցների Հայաստանում և Սփյուռքում կոչ եմ անում շարունակել քաղաքացիական անհնազանդության զանգվածային գործողությունները, և ժամը 11:00-ից հավաքվում ենք Հանրապետության հրապարակում հաղթական տրամադրությամբ։ Ես ըստ էության Աստծո այն ամենը, ինչ որ Աստծի, եթե որևէ բան բաց եմ թողել, իմ ընկերները էստեղ են, խնդրում եմ հուշեն, ինձ ասում են, որ ես ամեն ինչը ասել եմ։ Սիրելի ժողովուրդ, դու հաղթել ես, դու հզոր ես, և քո հաղթանակը որևէ մեկը չի կարող քո ձեռքից վերցնել, չի կարող ուղղակի։ Դուխով, չգիտեմ, ես հեռախոսը ճիշտ ա՞ց տալիս, թե չէ, բայց նոր գլխարկում եմ, դուխով, դու հաղթել ես, ժողովուրդ ջան, դու հաղթել ես։ Եվս, հա, ժամկետները շատ կարևոր են, եվս մի շաբաթ մեզ անհրաժեշտ է հաղթանակը վերջնական ամրագրելու կամ նոր փուլ արձանագրելու համար, որտեղ մի շաբաթվա ընթացքում ազգային ժողովում պետք է տեղի ունենան նոր վարչապետի ընտրություններ, և ես հույս ունեմ, որ հանրապետականները հասկանում են, որ հանրապետական վարչապետի որևէ թեկնածուի առաջադրում, նույնիսկ առաջադրումը, էլ ավելի կմեծացնի մեր շարժման թափը։ Լավ է եղել վարչապետի թեկնածուն, և վարչապետը պետք է լինի թավշյա հեղափոխության ներկայացուցիչը, այլ տարբերակ պարզապես չկա։ Լավ եղեք, վաղը ժամը 11-ին, հա, չմոռանամ, երեկոյան ժամը 7-ին էլ արդեն հայտարարվել է, երեկոյան ժամը 7-ին էլ մեր հանրահավաքը էլի Հանրապետության հրապարակում։ Այսինքն 11-ից հավաքվում ենք, մեր ընթացիկ գործերը կազմակերպում ենք, երեկոյան ժամը 7-ին Հանրապետության հրապարակի մեր հզորագույն հանրահավաքը, որտեղ ամեն հաջորդ հանրահավաք ավելի հզոր է, քան նախորդը, և այս մեկը նույնպես այդպիսին է լինելու։ Շնորհակալ եմ շատ, հզոր և հաղթանակած ժողովուրդ։